Մենք վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր են արթնացել, բարև երկիրը իր թեժ ընթացքի մեջ է։ Բաբաջանյանական տրամադրությամբ մենք շարունակում ենք եւ հիշելով այսօրվա օրվա թեթև խորհուրդը, որը գնումներն է, այս պահին առաջարկում եմ տեղափոխվել Երևանի։ Եվ սպասում եմ, երբ պետք է եթերն ավարտվի, որ ես գնամ գնումների։ Տեղափոխվենք, այո, մեր մայրաքաղաքի փողոցներ եւ տեսնենք, թե արդյոք մեր կանայք, ինչու ոչ նաեւ տղամարդիկ, կիսում են կոնկրետ իմ կարծիքը եւ սիրում են այս օրը։ Աննա Ավետյանին ենք փոխանցում եթերը եւ մեր համակարգախոսներին։ Եվ ինչ մասնագիտական կարծիքներ կլսենք մեր հյուրից, եւ դուք իհարկե լսեցիք նաեւ իմ ու գործընկերուհուս հարց ու պատասխանը տվյալ թեմայի շուրջ, այո, նաեւ ես հետաքրքիր է մեր հայրենակիցների կարծիք մոտեցումները տվյալ թեմայի մասին։ Աննա Ավետյան, քեզ էլ շնորհակալություն տեսանյութի եւ լավ աշխատանքի համար, խնդրեմ։ Բոլորս էլ սիրում ենք գնումներ կատարել, հատկապես գեղեցիկ սեռի ներկայացուցիչները, ովքեր անտարբեր չեն անցնում ցուցափեղկերի եւ իհարկե զեղչերի կողքով։ Մարդկանց մեծամասնությունը գնումներ կատարում է պահանջմունքից ելնելով, որոշներն էլ հաճույքից դրդված։ Այդպիսի մարդկանց ընդունված է անվանել շոփագոլիկներ։ Շրջենք եւ հասկանանք, թե սա որքանով է տարածված Հայաստանում։ Գնացինք։ Բարև ձեզ։ Նոյեմբերի 11-ը շոփինգի միջազգային օրն է։ Հաճախ եք գնումներ կատարում։ Ոչ այդքան։ Դե հնարավորության դեպքում, հա։ Ոչ շատ հաճախ։ Ամեն օր։ Մի քանի անգամ։ Չէ, ոչ չեմ կատարում։ Որտեւ իմ գնումները պետք է մտածված լինեն։ Այդքան էլ չէ, բայց լինելով աղջիկ դա շատ հաճելի զբաղմունք է։ Ճիշտն ասած, ոչ։ Ինչո՞ւ։ Արդ երկի շուտ եմ գնում գալին, դեղից եմ առնում։ Հա, այո։ Բացարձակ չեմ գնում շոփինգների, ժամանակ չունեմ։ Այո, հաճախ եմ կատարում գնումներ, բայց օնլայն մակարդակով։ Գնումներ կատարում եք ըստ կարիքի, թե հաճույքի համար եւս։ Երկուսը միասին, եւ ըստ կարիքի, եւ ըստ հաճույքի։ Ընդհանրապես ըստ կարիքի, երբեմն հաճույքի։ Ըստ պահանջի։ Չէ, ես ուժ ժամանակային չեմ հասցնում, նենց որ ըստ պահանջի հիմնականում։ Սթրեսից դուրս գալու համար։ Իհարկե։ Ես կասեի ավելի շուտ փորձելով համատեղել։ Ասենք 50-50, sense ասեմ։ Այսինքն պահանջմունքները դե նախ եւ առաջ, բայց հասկանալի է, որ սրտին չես կառավարի։ Ու կա բանը, որ ուղղակի տեսնում ես, ուզում ես գնես, դրա համար պետք է լրացուցիչ գումար ունենալ հետդ, որպեսզի կարողանաս նաեւ այն ուղղակի կողքից տեսած խաչել կեքնել, էլի ոնց որ առնես։ Sense ասեմ, նոյա ժամանակ, հիմնականում ըստ պահանջմունքի։ Եվ նա, եւ նա։ Ըստ պահանջմունքի։ Ըստ պահանջի եմ հագնում, ես չեմ առնում, երեխաներս են զբաղվում շոփինգով։ Մենակ պահանջի դեպքում էլ հաճույքի համար Ես հաճույքի համար չեմ անում, պետք է լաց բախտ էլի։ Ինքները ձեզ համարում եք շոփագոլիկ։ Ոչ, պետք է մտածված լինի։ Անհրաժեշտության դեպքում նույնիսկ սնունդը։ Ինչ որ առումով, հա, բայց զուտ ինչ որ տոնց թեթև կողքից տրամադրություն բարձրացող կամ էսթետիկ բաների հետ կապված է։ Ոչ։ Ես պետքական բաներ եմ գնում։ Բայց մի հատ գեղեցիկ ծաղիկեր կառնեմ վերջում իմ համար։ Դե մասամ Որը գնում ես մոլ ու պարապես մնում, կարելի է տենց համարել, բայց միշտ չէ։ Ոչ։ Չէ, բացարձակ։ Ոչ, եթե անկեղծ։ Ոչ։ Որովհետև ամեն օրս չեմ տրամադրում դրան, զուտ սկեստապահարան ես թարմացնում եմ։ Ես են շոպոգոլեկ եմ, բայց ինչ տենում եմ են առում եմ ես ենց։ Հատուկոր չունեմ, որ գնամ հատուկ ինչ-որ մի բան առնելու, ավելի շատ մանգալու ընթացքում հաճախակի գնումներ ենք կատարում։ Իսկ ինչ կարծիք ունեք այ հենց շոփագոլիկների վերաբերյալ։ Դե կարծիք չեմ արտահայտի, որտեղ ամեն մարդ յուրովի է, դել իրենց հաճույքն է, իրենց հոբին է, ոչինչ չեմ կարող ասել վատն իրենց մասին։ Մեծամասնապես ինչպիսի ապրանքներ եք գնում։ Իմ տրամադրությունը բարձրացնող, ես սիրում եմ սեղանին տարբեր արձանիկներ, մոմեր կամ ինչ-որ սիրուն բաներ։ Դե սպասք շատ ունեմ։ Հագուստ, ուտելիք, ծաղիկներ եմ շատ սիրում, բույսեր ամաններով, հողով, դրա վրա եմ շատ գումարներ ծախսում։ Ինչ որ պետքա, ինչ որ դուրս գալիս է, ինչ որ անհրաժեշտ է։ Ամեն ինչ։ Ինչ հետաքրքիր, տարբերվող գտնեմ, ասենց ասած։ Ավելի շատ ուշադրություն եմ դարձնում, որ հագուստը, չգիտեմ, ինձ հարմար լինի ու ինձ պետք լինի, անիմաս չեմ գնի, այսպես ասած։ Հագուստ, կոշիկ, աքսեսուարներ։ Մեծ գումարներ եք ծախսում։
Եթե հագուստը տվյալ հագուստը դուր եկավ, հա, ծախսում եմ գումարը։ Իսկ հակառակ սեռի ներկայացուցիչներին գումար տրամադրում եք, որպեսզի նրանք շոփինգ կատարեն իրենց համար։ Հա, ոչ չէ։ Քույրիկիս։ Գնումներ կատարելը ամեն մեկի համար ունի իր յուրահատկությունը։ Շատերը ծախսում են խելահեղ գումարներ սեփական հաճույքները բարելավելու համար, ոմանք էլ պահանջմունքից ելնելով։ Դե ինչ, ես էլ գնամ իմ գնումների ետևից, որովհետև զեղչեր են։ Աննա Ավետյան, Բարև Երկիր։